Արդեն 16 տարի է Սուրբ Սարգսի տոնի արթիվ հոգևոր արարողություններին զուգահեռ իրականացվում է երիտասարդներին ուղղված բազմաթիվ ծրագրեր։ Սիրո տոնը լցնելով հայկական երանգներով ու տրամադրությամբ, տոնի կապակցությամբ առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցում իրականացվում է զինվորների օրհնության կարգ։ Արդեն 1.5 տարի են սառնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ու մնացել է 5 տարի, որ հասնեմ տուն։ Ծառայությունը ճիշտ է դժվար ա եղել եւ այլն, բայց իմ համար հպարտություն է հայ բանակի զինվոր լինելը։ Բոլորին կմաղթեմ բարի ծառայություն, անփորձանք բոլորը հասնեն իրենց ծնողներին։ Սուրբ Սարգիս զորավարի տոնը Հայաստանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով եւ աղոթքով, այլ նաեւ ժողովրդական սովորություններով։ Սուրբ Սարգիս զորավարը երիտասարդների արագահաս բարեխոսն է, նրա միջնորդությամբ հրաշքներ են տեղի ունենում։ Այդ օրը երիտասարդները դիմում են սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված։ Սուրբ Սարգսի տոնի նախորդող գիշերը երիտասարդներ նաղի բլիթ են ուտում, որի հետ կապում են իրենց փեսացուի կամ հարսնացուի երազահայտնությունը։ Հա, ես ինքս անգամ սարքերել եմ։ Այս անգամ որոշեցի մի քիչ ավելի ճոխ պատրաստեմ։ Սուրբ Սարգիսի տոնն է, դա նշում է, օրինակ Սուրբ Սարգիսի եկեղեցում կայացեմ պատարագ են անում։ Սուրբ Սարգիսը նաև նշում են այս տարի ամսի 12-ին, դա նվիրված է Սիրո տոնին։ Ցանկանում եմ, որ ամեն մեկը գտնի իր արժանի սիրուն, լինի երջանիկ, սիրով շրջապատված։ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի օրհնությամբ Արցախյան 44-օրյա պատերազմում իրենց սրբազան պարտքը կատարած եւ Հայաստանի պետական սահմաններում մարտական հերթապահություն իրականացնող լավագույն 20 զինծառայողներ պարգեւատրվեցին Արարատյան հայրապետական թեմի հատուկ պարգևներով եւ խորհրդանշական նվերներով։ Հակոբյան Հայ Դավիթի տոնի արթիվ առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցի էին եկել անհետ կորած զինվորների ծնողները։ Պատարագի ավարտին Սուրբ Սարգսի մասունքակիր խաչով ընդհանրական աղոթք բարձրացվեց բոլոր անհետ կորածների եւ նրանց ընտանիքների համար, ովքեր սպասում են իրենց զինվորների վերադարձին։ Զարուհի Սահակյան, Արթուր Տոնոյան, Երկիրն Այսօր։